Sağ Williams Hook James Town-ի հատվածն է Վիրջինիայի համատարար հարավային մասերում։ Դա առաջին բնակավայրերն են, որ անգլիացիները հիմնել են, որտեղ ինչպես գիտենք, սկզբում ամերիկան սպանական գաղութներ եւ հետո հայտնվեցին անգլիացիները, եւ առաջին իրենք այստեղ եկան, ու առաջին հայն էլ, որ մենք գիտենք Մարտին անունով, 1618 թվականին հենց այստեղ եղել։ Այսինքն ընդհանրապես ինքը մոտ 400 տարվա, մոտ 4 տարի վաղեմություն ունեն այս ամեն ինչը, մասը ավելի ուշ է կառուցվել, ավելի ուշ ջանը, բայց բնակավայրը մաքսիմում ահա այդքան անցյալ ունի։ Եվ տեսեք, հիմա լուսանկարները վաղածին կդնեմ եւ վիդեոներով, ինչքան լավ են ամեն ինչ խնան, տուրիստների հոսքը երբեք չի դադարում, ենթակառուցվածքները աշխատում են, բարերը եւ նշանավորների խանութները անընդհատ փոխ աշխարհանում։ Վերջերս ես Հայաստանում էի եւ բազմաթիվ տեղերից մեկով այցելեցի Արագածոտնի մարզում աշակունների դամբարաններ։ Ուղղակի կարելի է պատկերացնել, որ եթե դա լիներ, ասենք, Ամերիկայի կամ Եվրոպական երկրի, չէ՞ նիստ արդեն Վրաստանի տարածքում, ինչ տուրիստական դրախտ կարելի է ստանալ եւ ինչ փողեր աշխատել։ Եվ ես լուսանկարներում կդնեմ այն շատ ողբերգական վիճակը, որ ես տեսա Աղջկյուղում, որտեղ աշակունների դամբարանն է, եւ համացան մեջ, ասենք, այս բնակավայրը, որտեղ ոչ կտուրիստական, ոչ ձմեռները չի դադարում։